Բարև ձեզ։ Աստենք հետեւյալ թեման։ Այն կոչվում է StringBuilder class, որը գտնում է System.Text.Unicode տարածքում։ Մենք զարգացնում ենք նախորդ դասը string-ն էինք անցել եւ string class-ի string class-ի ըստ string ներդրված տիպը մենք հաղորդում ենք, որ մենք աշխատում ենք տողերի հետ։ Ու ներթերություն ինք աշխատում էր կոպիայի հետ եւ իր փոքր առավելություն, որը մենք գրաֆիկայով ապացուցել ենք, որ եթե այդ piece-ը string-ոյց ունի սուղակի հիշեցում, ապա նրանանից նորը չի ստեղծում։ Տելությունը կարող ենք նրանon, որ ինքան թատ աշխատում էր կոպիայի հետ immutable-ը եւ մենք խոսք տվեցինք, մենք կանցնենք այդ piece-ի minor հնարավորություն տեխնիկա, տեխնոլոգիա կամ գործիք եւ այդ գործիքը string builder class-ն է։ Ինչի անում նա Այնքանով նախորդ string-ը ուներ թերություն աշխատում է միայն կոպիայի հետ, անթад կոպիանում իր տարողությունը միալ հիշողության մասում գրելով string builder-ը կարողանում է աշխատել իր բնօրինակի հետ։ Եվ ինչ է ստացվում, եթե ես իմ բնօրինակի հետ եմ աշխատում, գուցե իմ էֆեկտիվությունը բարձր է, եւ string տիպը, եթե իմ բնօրինակի հետ եմ աշխատում, չի կարողանում աշխատել, ապա բազմակի փոփոխությունը string-ին բերում է նրան, որ գուցե նա դանդաղ է աշխատում, գուցե արտադրողականության проблеմներ կա, այո, մենք այսօրվա այս դասի iber handip man ժամանակ ապացուցենք, որ string-ը եւ դանդաղի աշխատում եւ շատ հաշողություն է զբաղեցնում։ Շատ լավ, ուրեմն մենք կվերցնենք մի օրինակ, ինքը փորձենք այդ օրինակում ապացուցել արագության տարբերությունը պրակտիկե բացարձակ եւ կտեսնենք որ string builder-ը ավելի արագ է աշխատում այդ թե օրինակ այստեղ վերծրած է եւ օրինակ երկրորդ մասը օգակի string builder-ի այդ կապված որոշ հրամանների նաեւ ուրեմն ցուցադրում եք կատարվում բայց մի բան պետք է չմոռանանք որ եթե մենք string builder-ը այս ներառում ենք on 5 build-ը օբյեկտ ենք ստեղծում ինքը տեքստերի դաշտում է իր ներքին հրամանների հետ օրինակը pend-ը ավելացնում ենք ընթադրենք տող եւ մնացած մի քանի հրամաններ մենք կփորձենք կատարել այստեղ ինչ հետաքրքրություն կա որ մենք կվերցնենք մի հատ երկար տող ընթադրենք եւ անընդհատ իրենք ավելացնենք այդ քանով նույնը կատարենք string-ի համար եւ string-ում այդ տողը plus հավասարով կավելացնենք փորձենք այդ երկու արագությունները ստանալ տարբերություն եւ տեսնել կամ ապացուցել, որ string builder-ը աշխատում է բնօրինակի հետ եւ իր օգտակարությունը ունի։ Copy paste եւ խնդրեմ, այստեղ ինքը ներկայացված է։ Արդեն ես մի անգամ իսկ ապացուցում կամ կծուցադրեմ ծրագիրը, ինքը մոտ մի 7-6 վայրկյան հապաղումով ցույց կտա, ուրեմն ամենասկզբից string builder-ը աշխատի եւ շատ արագ մեզ կտա արդյունք հետո ստրինգը կաշխատի եւ ստրինգի աշխատանքի ժամանակ ես կցուցադրեմ ինչպես է կատարվում կամ ինչ է կատարվում իր հետ։ Խնդրեմ, եկեք եկ, եկ, ես Ctrl F-ին կատարեմ։ Ահա, ցույց տվեց, որ 002 հազարօրթական վարբյանում աշխատում է։ Ահա, string builder-ը ասինքա շատ արագ պատասխանեց եւ 8 վարքյան հապաղումից հետո մեզ պատասխանեց այս արտունքը հapatas հանեց string-ի mass-ը փորձեմ իրեն ծուցադրել գծագրով ինչպես է դա գնում խնդրեմ տեշեք ես վերցնում եմ որևէ մի իտերացիա համարենք սա այսինքն 20000 անգամ փորձեմ այս for-ը կատարել 20000 անգամ այս ֆորը կատարելուց հետո ես ինչպես ստուգեմ ինչքան ժամանակում ինքը կկատարի։ Մի գեղեցիկ հնարավորություն կա, որտեղ death time using system-ը my PC, հնարավորություն կա death time-ը մի հատ type է, որը մենք ժամանակ առ ժամ օկտագորցել ենք, օկտագորցենք, դեր չանցած իր համակարգը եւ հաջորդ դասին մի թեթեվ արդեն մենք փորձենք անցնել, ուրեմն death time-ը ասում են, որ հենց հիմա վերցնում եմ ժամացույցը string builder-ի օբյեկտ եմ ստեղծում եւ for-ով 20 հազարակամը պենդեմանում այս արտահայտությունը։ Մեզ берից այս սվիճակը, մեզ берից փոքր քանակով շատ արագա գործ կարճ ասածը պենտներ։ Հիմա երկրորդ օրինակը նույնպես ես վերցնում եմ date time, i think and hence հիմա string-en վերցնում ուրիվ data arc for-ը մանում, իրեն плюс հավասարով աշխատացնում եմ եւ ինչ եմ ստանում Եհա ի վերջո երրորդ խնդիրը, որ ես լուծում եմ, տեսեք, խնդրեմ։ Այստեղ է գտնվում, այսինքն երկու ժամանակների տարբերությունը մեծ տվեց 8 վայրկյան, իսկ երկու ժամանակների տարբերությունը, որ այստեղ նշված է, մեծ տվեց ավելի շուտ 0 վայրկյան։ Մոտավորապես 100 կամ ավելի անգամ տարբերություն։ Ահա ես փոքր խնդիրը մեզ ապացուցում եմ, որ եթե ես աշխատում եմ string builder-ով, Ինքը շատ-շատ ավելի արագի աշխատում, քան եթե մենք աշխատում մենք, ս, ասենք, վերապ, վերապ, ենք, ասենք, string-ով, երբ плюс հավասարով վերա վերափոփոխություն են կատարում իր հետ։ Այսպիսի մի տեխնոլոգիա կա, որը մեզ ապացուցեց, որ 20 հազար իտերացիայի ժամանակ ինչ է կատարվում ապացույց, որ մենք կարող ենք աշխատել, կարճ ասած, string builder-ի հետ եւ ստանանք նրանից օգտակ օգուտ աշինքը կարող ենք նրա այդ աշխատանքի ժամանակ այն թերությունները որ ու ստրինգը ունի կարող ենք այս թերությունները չունենալ շատ լավ ոնց որ ապացուցելի ոչինչ չկա այլ նորից եմ ասում դեթ թայմից օգտվում ենք դրանց տարբերությունը վերցնում ենք աշխատանքի հապաղում մենք ձերքի ժամացույցով չենք ճապում այլ ավելի գրագետ ձևով ենք ճապում ուղղակի դեթ թայմ հենց հիմիկվա ժամը հանայում ենք ֆորից առաջ եղած ժամացույցի հետ բարդ տարբերությունը մեզ դա այս հնարքը մեզ ժամանակ առ ժամանակ նաև կօգնի ինչևից է սթրինգ বিলդերը պարտադիր դառնում է իր անոնի տարածքում եւ եկեք ջնջենք իրենց փորձենք string builder-ը եւս որոշ հրամաններ սوقակեի սովորենք, տեսնենք իրենցից ինչ են ներկայացնում։ Շատ լավ։ Ես ինչ չեմ ուզում ձեզ ցույցադրեմ, եկեք նույնիսկ ես կոմենտներ դնեմ, որ հետո ես իրեն կմոտենամ, տեսեք։ String builder. ստեղծվեց օբյեկտը։ Եվ տեսնենք ինչքան ինչ, ինչ տարողություն ունի ինքը։ Չմոռանալ գոր ինքը string է։ Ես կարող եմ նույնիսկ եւ 12-ով ու տեսնել։ Ուրեմն բարզ է, այս to string-ը SB-ի տարողությունը ոչինչ չի ցույց տալիս, օբյեկտը չի ծածկում, գույն չունի, բայց to string-ը մի կոպ թողնելու հետ մեկտեղ մենք կտեսնենք, որ սա դեռ մեզ հետ աղրքիր չի մեզ հետաքրիր է սա, որ իրա լենկտիսքապես իր մեջ ոչինչ ոչ ոչ չկա։ Լենկտը մենք տարբեր տեղերից անցել ենք զանգվածներից, քանի որ string-ները զանգվացի միաչափ վեկտեր իր immutable տեխնոլոգիայով։ Լենկտը շատ տեղերում է պետք գալիս, ընտրեմ, անցնեմ հաջորդ հրամանին max capacity։ capacity-ն սիտի, ասեմ, որ ինքնաբես collection-ներում էս եւս կհանդիպಿಸಿ sharp 2-ոսում, գոցե աշխատացնենք նոր հաշվանանք ինքը ինքեներկայացնում։ Max capacity-ն նշանակում է այս string-ով այսիմ համակարգչի եւ այս ծրագրային համակարգում maximum ինչքան տեղ գրավի մոտավորապես ես հաշացա 3 GB-ի տեղի մասին է խոսքը գնում կամ 2-ով ավելի շուտ, իշխոր տիպ։ 2, 2 GB-ի տեղի մասին է խոսքը գնում։ Փորձենք հենց հիմա տեսնենք իսկ հենց հիմա ինքը ինչ տեղ է գրավում, ուրեմն ինչ է ստացվում LM-ում՝ իր length-ը 0 է հիմա այս զրոյից հետafter քիր չհանեմ եւ տեսնենք որ max capacity-ն կմնա ուժի մեջ 16 ոչինչ դեռ չստեղծած իրալենքը 0-ը է տալիս բայց նախնական արդեն տեղ է գրavում մեզ մոտ այսինքն 16 արդեն byte-տեղ ունի նախնական երևի ինիցիալիզացիայի հետ կապված հարցեր կա կարճ ասած իր համար նախնական տեղը վերսում դեռ ոչինչ չտեղադրելով ահա եւ string builder-ը այդ աշխատանքը մենք տեսնում ենք ինչ է կատարվում եւ փորձենք արդյոք ես կարող եմ պարամետրով կոնստրուկտորով տալ որևէ մի հատ string խնդրեմ կարող ենք եւ դա կատարել։ Մենք կարող ենք նաեւ string append-ով տալ չմորանանք, որովհետեւ ահա այստեղ մենք եթե չենք մոռացել, մենք տվել ենք append-ով։ Այսինքն զրոական ունենք string builder եւ append-ով ավելացեցինք ինչ որ բան։ Եթե ինչ որ բանը նաեւ 20000 անգամ կրկնվեց իր for-ի ձևով։ Ահա վերադառնանք իմ ծրագրին եւ ցույց տամ, որ արդյոք ինչ տեղ է գրavում ինքը, ես Kepsity-ին նորից պետք է աշխատածնեմ, ուղղակի ինչքան տեղ գրavես, 17։ Ինչն է հետա քրքիր, կցանկանայի ձեզ տեղեկացնեմ, որ եթե ես այս 7-ը իջացնեմ, ասենք ինչ որ թվերի, ուրեմն ինքը մինիմալ 16 ունի եւ իր Kepsity-ին 16 կտա այստեղ, ցանկացած ոչ մի չէ 16 իր այդ մինիմալի մեջ տեղավորում է։ Եվ ասենք եթե ես 3 4 5 6 դնելուց հետո տասնմեցի սահմանը անցնում է հենց այստեղ իսկ կարող ենք բայթերով փորձել խորանալ իմաս ունի կարևորը որ իր մինիմալ այդ նախնական արժեքի այսպես այս, ասած պահոստային մասին ավելացնելով եւս մեկը ինք արդեն բայթ բայթ կավելացնի եւ խնդրեմ պայմանական միավորով տեսնենք ինչ ա գնում։ Ենթադրենք 8 Ctrl -e F5, ինքը արդեն 1-1 կավելացնի։ Այս-իցով ինքը 16 նախնականից կեփսիտին դրա մասին է խոսում։ Կեփսիտին length-ի նման չի, տարողության նման չի։ Ուղղակի կեփսիտին ասում է, որ նախնական արժեքը՝ տա մաքսիմալ արդեն հաշվացանք իրենից ինչ է ներկայացնում։ Շատ ուրախ եմ։ Մենք փորձենք իվս մի հրամանը pent, որը արդեն մենք փորձել ենք, արդյոք ես կարող եմ այս արտահայտությանը ավելացնել են ենթադրենք դարբ և նայել իր արտարողությունը խնդրեմ հիմա մենք կարող ենք դա նայել ահա խնդրեմ ստացվեց որ append արեցինք մեր այդ արտահայտությունը եւ ինք ավելացնեց դարբը դարբը ավելացրեց որտեւ ես append արեց այսինքն append-ը + հավասար + հավասար string-ին էր նման այսինքն էս հավասար էս + ենթադրենք որևէ արտահայտություն Այսինքն՝ իր նախկինին ավելացնում են մեր տվածը։ Փորձɑ մի քանի հրամանել կա եւ դրանով կփորձենք համանա փակվել։ Խնդրեմ։ Insert կա, ասենք 5-րդ ամཐամից գուցե album-ը ավելացնում։ Կնայելուց հետո կհասկանանք, գուցե խնդրեմ 5-րդ ամཐամից հետո, այսինքն insert հրամանի remove-ով ունի, խնդրեմ փորձենք remove անել տեսնել ինչ կատարվեց։ Խնդրեմ այ հը 85 1 ասենք 1 3 հատ ինքը ջնջես դրա համար նախորդի հետ կապված ես արդեն ստացա շատ ավելի քիչ արտահայտություն եւ albiz arrangement 1 2 5 3-ը կընտրեմ այստեղ որոշ ջնջումներ ինքը կատարեց ես նորից կարող եմ վերադառնալ հիշենք դա եւ փորձենք գնալ առաջ սա եկեք մի քիչ ներքև դնենք որpիսի մեզ ավելի հասկանալի լինի remove-ը ահա ընտրեմ եթե վես կարող եմ իմ նախկինը կանչել որpիսի դուք տեսնեք որ այո բանի սպարսմեն նախկինը 1 2 3 4 5 եւ አልպ աշտեղ 1 5 2 3 4 ահա ջնջվեց այս այշ մասում ջնջվեց մոտարապես հրան ջնջվեցին որը ցուցադրվում է ջնջելը միանշանակ հասկանալի ինչեր է ներկայացնում չկննարկվող բան է ուղակի տեսեք ազատ տարածք ոչինչ չկա։ Բարձե որ էլի հրամաններ կա եւ մենք այդտեղ չենք խորանում F12-ով մենք string builder-ին կտեսնենք որ ինքը class-ը Shield-ը դեռ չգիտենք ինչ է, հետագայում ենք անցնելու ունի տարածքներ նշված եւ ունի և, իր լրրելության կոնստրուկտոր բանից բառուսումը մենք դրա համար կարողացանք կատարել եւ նույնիսկ string value-ով մենք կոնստրուկտոր աշխատացրեցինք եւ այլն, այսպեսի property-ներ կա, նույնիսկ indexator կա, որ հիմա մենք չենք փորձի եւ շատ ավելի հետաքրքիր մեծ քանակով append-ներ, որը որ ծրագրավորողի համար ցանկալի կլնի, բարձա ինքը վերաвороշված, ուրեմն Գերբերնված ներերեցություն ունի Ecoal վորը որ արդեն string-ում անցել են եւ string builder-ը նույնպես իր equal-ը իր ձևով կաշխատացնի, փորձել է պետք եւ insert-ներ, որը որ մի քիչ առաջ փորձեցինք, բարձր նաեւ ենթադրենք replace-ը ու remove-ը ու replace-ը մենք չփորձեցինք, չկատարեցինք։ Ինչնա հետաքրքիր, ինքը tool string-ի override ունի, որը որ մենք դեռ չգիտենք, սա ինչ է, դราม่า թողնում ենք մեր ապագա աշխատանքների համար։ Ինչևիցե, մենք ոնց որ ապացուցեցինք, որ string builder-ը իրոք արագի աշխատում եւ եկեք հաջորդ օրինակը, որ ես կցանկանամ ցույցադրել եւ string builder-ը վերջացնել, իսկ հիշողության տեսակետից ինչ-որսի մենք կարճ ասած հնարավորություն ունենք, կամ ինչ-որս համեմատություն ունենք եւ կներկայացնեմ դա։ Խնդրեմ։ Եկեք ջնջենք ինչը մեզ պետք չի եւ ավելացնենք ինչը մենք ցանկանում ենք եւ անցնենք հետեւյալին։ Ունեմ string, այս իտերացիան մեզ պետք չի դեռ, որտեւ արդեն Ես հազարի հետ եմ այդպեսի գործ արել։ Մի անգամից տեղում թիվը դրված է։ Կարևոր չի, string-ին չոր մի արտահայտություն է նախնական եւ ելի ինչոր բան ավելացնում է plus=։ Տեսեք, մենք արդեն մի քանի անգամ օգտվել ենք garbage collector total memory-ից, որը ճապում է իմ ծրագրի զբաղեցրած տարածքը։ Փարզ է, եթե ես օրինակ վերցնեմ comment-անեմ, խնդրեմ մենք بيان կամ փորձենք եկեք եկ այդպեսի բան մենք փորձենք կատարել ու այդպեսի հրաման վերցնենք ախտրեմ եւ դնենք այստեղ հասավելի խելացի կննի որ մենք ինչ որ մի տարածք ունենք նախնական նախնական դեռ ոչինչ չունենալով իր նախնական որոշ ենթարժեքավորումներ ունի նույնիսկ garbage collector console right line-ը տեղ գրավոր միշտ է 30 այստեղ բայթերով 30 կիլոբայթ արդեն նախնական կա Շատ լավ։ Այս նախնական 30 կիլոբայթը եկեք ողնենք եւ շառավնակենք մի եւ նույննա մեծ ծրագիրը։ Ինչով ենք ուզում այստեղ ուրեմն ապացուցել։ Սկզբից սկսենք string-ից։ String-ը աշխատացնելու համար սկզբի ես գրում եմ այս տեվյալը։ String-ը վերցնում, for-em անում 1000 անգամ, կուտակում եմ եւ total memory-ն նորից եմ նայում։ Խնդրեմ։ Total memory false նշանակումա որ ես garbage collector չեմ կանչում, ենք այդպիսի բան անցել ենք եւ անտերներին չենք ջնջում։ Միջևից է։ Ամի գեղեցիկ օրինակի մաս, որ սկզբից 30 կիլոբայթ էր, հիմա ինքը դարձավ մոտարապես 1 մեգաբայթ, 1 մեգաբայթ։ Այսինքն ամեն դեպքում ինչ-որ մեծ տարածք վերցրեց։ Ես չգիտեմ, անընդհատ գումարելով սա վերջիննի ներտի ինքը կոպիա է դա աշխատել եւ ունի այսպիսի տարածք բարձա։ Եթե ես կոպիա այդ աշխատը ինչպես կլիներ, եւ եթե ես կոպիա այդ չեմ աշխատում ինչպես կլինի։ Ես հիմա փորձեմ այլ տարածքը անել։ Խնդրեմ, comment։ Եվ obacillus մի այլ տարածք եւ տեսնենք ինչ է կատարվում։ Հիմա string builder-ով ենք դա այդ աշխատում եւ տեսնենք ինքն ինչքան տեղ է գրavում։ Ուրեմն string builder-ով Ինքը ընդամենը, այսինքն իմ 1000 անգամ աշխատենք, իսկապես ինքը մոտավորապես 123 կիլոբայթ է։ Այն ինչ տածված, եթե այս օրինակը իջացնեմ եւ նախորդ օրինակը հարմարացնենք մեզ մոտ, հուսով եմ սա է։ А բայց մենք կտեսնենք հետեւյալը, որ նախորդը գցե սա չէր մի վարկյան։ ըհհ ես նորից իրեն կկանչեմ՝ օգակի մակրելու տեսակետից, նորից։ Ուրեմն, տեսեք, սա string builder-ն է։ Անտերը H23 փորձենք իրեն իջեցնել եւ փորձեմ string builder-ը փոխարեն քամ կողքը։ Ոբսի իար չխանգարեն, ռամի տեսակետից է սա, ստիֆացեմ ես կոմենտներով գնալ առաջ, դրա համար ես այս գործողությունը կկատարեմ եւ եւս մի անգամ կապացուցենք, որ հաջորդ օրինակ ինչպեսին է։ Ահա, խնդրեմ։ Եվ նախորդ օրինակը մենք քորցենք տեսնել եւ կտեսնենք պատասխաններ հետեւյալը։ Խնդրեմ։ Ահա երկու պատասխան։ Սա string builder-ներ, որը որ ներքեւում էր գրված եւ ինքը 123 կիլոբայթ վերցրեց։ Ա, սա string-ն է, որը 1 մեգաբայթից ավել։ Այսինքն ապացուցվեց, բացարձակ ապացուցվեց հետևյալը, որ string builder-ը շատ ավելի քիչ տեղ է գրավում, այստեղ մոտարարպես 8 անգամ ավելի քիչ տեղ է գրավում, նույնիսկ հազար ցիկլի դեպքում արդեն երևաց, երևում է, որ ինքը շատ ավելի քիչ տեղ է գրավում։ Այս փի ապացույցն է, որ string-ը աշխատեց կարճ ասած անընդհատ նոր կոպիա ստեղծելով դրա համար ինք ավելի մեծ տարածք է վերցնում string builder-ը աշխատում է իր բնօրինակի վրա դրա համար ասենք ենթադրենք այս տիպը վերածվում է ենթադրենք այս երկու այս տվին կամ այս հաջորդ տվին որով այս այս տվին այսինքն շատ ավելի քիչ տիպ է ստանում հա եւ գերացի կապացույց ի շատ հետաքրիք բան է էստեղ որ ինձ համար կարեւոր կար է կա ինչ եմ ուզում ցածտրել ինչն է հետաքրքիր որ եթե ես ա փորձեմ total memory trueal այսա trueal այսինքն այստեղ հուշված է որ եթե ես մաքրեմ իմ string-ի ամտեր օբյեկտները որ մենք ասել ենք ան հղում օբյեկտներ են կորչ կոչվում ահա խնդրեմ ինչ է իրենից ներկայացնում դա true մեզmost հակառակն է այսինքն մենք աշխատացնում ենք macrox համակարգ ահա string-ը բանից բարձվում է որ եթե macrox համակարգ եք միացնում ապա ինքը նույնիսկ հնարավոր է string builder-ից մի քիչ ավելի օպտիմալ լինի խնդրեմ ահա տեսեք 111-ը string builder-ը ոնց որ սրանից մի քիչ շատ էր ա փորձեմ իրեն տեսնել նույն ձևի եթե ես օրինակ մաքրիչ կանչեմ, ապա այստեղ մենք եզրակացություն պետք է կատարենք, ես հանում եմ նորից եւ աշխատացնում եմ սա եւ դրանով վերջացնում ենք։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Եվ ինչ է ստացվում, եթե ես նախորդը վերցնեմ, ինչ տացվում, ստրինգը, է ստացվում։ Նույնիսկ string-ը, այս string-ն առաջին է առաջինը։ String-ը 111 կիլոբայտ է, string builder-ը նույնիսկ մի քիչ շատ։ Ինչո՞ւն է հարցը մենք ավելորդ գործողություն կատարեցինք եւ ունենք ապացույց, որ եթե մենք string-ով ենք աշխատում եւ մենք garbage collector-ենք աշխատանում, մենք այդպիսի բան մոդելում ցույցադրել ենք։ Անտեր օբյեկտ ենք, ասեք, գերեթիկ բարցի, այսինքն չհղված օբյեկտները, որոնց որ ռամում նստած են կան, մինչ իրենց պետ հգում չունեն, բայց ռամում տեղ են գრავում եւ միゃ մաքրելուց հետո ա, ինքը մաքրվում կամ ազատվում, ապա այդպիսի բան կա։ Ինչևիցե, ստրինգը վերջին հաշով էլի քիչ տեղ է գრავում, դերցնենք, նույնիսկ մի քիչ ավերին ստացվեց, բայց չմոռանանք, որ մենք ստիֆացենք ավելցուկի հավաքիչի օկնությանը դիմենք։ Այս արցումով կարելի ասել, որ ռամի տեսակետից իրենք հավասար են, եթե այս դեպքում։ Բայց մենք ಇಲ್ಲಿ արագության կորուստ ունենք, որտեղ եթե մենք հանկարծ կանչում ենք այս հրամանը, մոթո տալմե basın garbage collector-ը ենք անջում եւ այլն, ապա ինչա ստացվում որ մենք ավելորդ գործողություն ենք անում։ Ահա այսպեսով, եթե մենք եզրակացնենք մեր գրացներում, ապա կարող ենք ասել, որ արագության տեսակետից միան նշանակ դանդաղ է աշխատում, ուրեմն string-ը եւ միան նշանակ string builder-ը շատ արագի աշխատում։ Եթե երկրորդ օինակի ապացույցն ենք նայում, ապա մենք տեսնում ենք, որ եթե մենք երկուսի ռամերը նայում ենք, ապա իսկապես string-ը շատ տեղ է գրավոր, եթե նրան օգեկցող նոր մեթոդ չեն կիրառում, այսինքն չենք մաքրում։ Վերջին հաշվ եթե մաքրելը հետնա, ապա նույնպես հիշողությունն աշխատտեղ չի գրավում, բայց միա նշանակ այս total memory garbage collector-ը truncation անջելու դեպքում ավելորդ աշխատանք է կատարում։ Մենք C#2-ում կտեսնենք, որ ընդհանրապես մաքրողին կանջելը դա տարածնում է ծրագրի աշխատանքը, ռեսուրսների վատնում է կոչում, արագության վատնում է գնում։ Այդպիսի տարբերություն մենք տեսանք վերջացնելով string builder-ը որը որ string-ին զարգացրեց իր հնարավորություններով եւ աշխատեց իր օրիգինալի հետ այստեղ ես փոքր մռածած թեմա ունեմ ոչ թե մռածած ուղղակի մենք աշխատեցինք եւ string-ի տիպը 87-ի ժամանակ մենք string class-ի շատ անդամներ ուսումնասիրեցինք մեր ծրագրում, բայց մենք մի հատ հรามան մենք չօգտագործեցինք այստեղ ես դա չեմ նշել, կոչում էր format։ Format method-ի մասին էլ խոսքը գնում եւ առանձնացված է դա։ Այս փիսով կա մի վերնագիր կշարունակենք managed class-ի մեջ, հետեւյալն է string format method-ը, որը որ ես առանձնացրել եմ առանձին, ինչու։ Ինչն է հետաքրքիր, Դա դարը փորձեց ցույց տվեց որ Microsoft-ի սերտիֆիկատիայի ժամանակ string format-ից հարցեր կան ինքը շատ սիմվոլիկա է բացարձակ չի պահանջվում ոչ մի ընդհանրապանություն հիշողության ծանրություն կա իրան հիշել բացարձակ պետք չի բայց մի այսպեսի հնարкем գտել եւ ձեզ կներկայացնում եթե դուք երբևիցե մի անգամ փորձեք այս ֆորմատը աշխատացնել եւ հերթով տեսնել el pc-ն վերադառնալ։ Տրամաբանական տեստերում արդեն դու կարող ես լուծումը գտնել, եթե մի անգամ գոնե տեղյակ եք կամ ձեր կողքը դրա մասին խոսացել են։ Շատ լավ, ուրեմն մենք հիմա string format-ն ենք անցնում, այսինքն string class-ի format method-ը, սա առանձնացված հատուկ դեր կեմ համարել եւ չեմ նշել այն ցուցակում, որ նախորդ դասին տվեցի string-ի շատ շատ ճիշտ որոշ հրամաններ, որոշ կառույց իր անդամներ մեզ ցույցアドրեցինք։ Շատ լավ։ String format դառը փոր դա ցույց տվել, որ ես այլ նույնիսկ իմ տեստերի հանձնման ժամանակ Microsoft-ի ինց այդպիսի ճեշտած դաժան սիմվոլային ֆորմատների հրամաներ անցել արդյունքերից պետք, որը որ ես չկարողացա, այսինքն դժվարություններ էր առաջանում, ինչպես է աշխատում։ Այս պիսով ես հիմա պետքա string-ը ձեզ ցույցադրեմ մեզ account-ի string class-ը, որտեղ ֆորմատը արդեն իր static method-ներից է եւ փորձենք comment-ներով գնալ առաջ, տեսնենք մենք ինչ էլ էսի օրինակներ ունենք։ Կրկնում եմ, մի անգամ ողակի հետևել բավական է, բավարար է այսպիսի theory-d-ը լրացնելու համար, որտեղ մենք ողակի սիմվոլներ ենք աշխատացնում բացարձակ չկապելով դրամանական կապի մեջ ծրագրային համակարգի հետ։ Շատ լավ։ Ունեմ կոտորակային տիվ ունեմ ամբողջ տիվ եւ string format 197 եւ C# 7-ն է ասում, որ այս նշանակում է, որ իր ձեով են դրվում, այսինքն թեմպում հենց դրվում է։ Ենթադրենք այս փոփոխականի տիվը եւ N2-ը, հա, առաջի մեր հրամանով իմ երկու կետերով մեր ֆորմատները կսկսեն մեզ ցոծադրել։ Պատասխանը միանգամից կա։ Ես կցոծադրեմ, բայց հիմնականում ինչպես string-ում արդեն միան կհամապատուցեցինք, ցրան գույից ունեն, ես շատ չեմ վերադառնա իրեն որpիսի մեզ չհոգնացնի, n2 ինչ է նշանակում։ Նշանակում է, որ կլորացնել, տեսեք, կլորացնել եւ կլոր, ե, երկու կոտորակային մասը վերցնել, երկու կարգ եւ կլորացնել։ 5 6 7-ը դարձավ ասենք 7 գլորացում եղավ։ Փարզ է, եթե մեզ մոտ չլիներ 6 7, այլ լինել 6 4, ապա այդ գլորացումը մեզ մոտ կլիներ ընդհանրեն 56, այսինքն չէր գլորացվի, այլ ուղակի ինքը դուրս կնետեր մեզ այդ հնարավորությունից։ Շատ լավ, հաջորդը։ Ես եւս մի անգամ փորձեմ, ուրեմն ահա հաջորդն ու սա բացարձակ նույնն են, N2 եւ F2-ը բացարձակ նույնն են, ուղղակի ի՞նչոր մեկը նրանից ենք N2-ը վերցնենք հազարերորդական ուղակի ցույց է տալիս ուրիշ ոչ մի բան։ Մի անգամ հետևեք եւ իրանը երբեք պետք չի վերադառնալ։ Ինչու՞, որտեւ մենք ցկտում ենք մի այնպիսի նպատակի, որը որ մեզ սերտիֆիկացնում է խոսքը Microsoft սերտիֆիկացիայի մասին եւ այսպես էլ հարցեր կարող են լինել։ Հակառակ դեպքում մենք չենք խորանա այս աշչյանի սրան մի քանի րոպե առանց նացնելով ե։ Մանից բարձում է, որ ինքը ույլ է տալիս մանտիսի կամ կարճ ասած կարքայինության եւ կոտորակային մասի, այսինքն կոտորակային թվերի ներկայացման կարքայինություն եւ նրա մանտիսեն կանվանել, մենք այդպեսի բան խոսածել ենք, ասել ենք, որ մեծ թվերը ստացվում են այս կառույցի շնորհիվ։ Մինչվից է՝ այն նշանակում է ոչ թե e, այն նշանակում է, որ մենք 10-ի 4 աստիճաներով ենք գնում։ Շատ լավ, հաջորդը։ X-ը մենք անցել ենք դեպիսի բան արդեն մի անգամ որքան գիտեմ ես հանդիպել ե եթե չէ եցեգոն տեխնոլոգիայից է 16-ական, այսինքն 47-ը մեզ մոտ 2F-ը, այսինքն 16-ական համակարգ, սա 10-ական, սա 16-ական։ Շատ բարս բաներ են ցեն բանի սparsում է դոլարը ցույց տալի ցենտերի մասը ցույցադրված եւ տեմպ 2-ի մասին է խոսքը գնում, էլի ամբողջ թիվը։ Հաջորդը Փին՝ տոկոսի մասին է խոսքը գնում, տոկոսը ճիշտնասած, եթե նայենք 47-ը քաշնի 4000, այսինքն 100-ով կբաշխო պատկի եւ տոկոսի նշանը կդնի։ Նույն բարձے որ իր կոտորակային եր, կլորացված երկու մասը կցուստար, կլորացրած յուղակի ցենտերի մասնացույց տալից։ Շատ լավ։ Կամ հարյուրտական մաս, եթե խելացի լինենք։ Ահա ես այս մասերը հիմա ջնջեմ, ինձ հետ ա քիրչի հաստեմ հաջորդ հետաքիր 3 խնդրը ինչու որովհետեւ բանից ի վարժում է այս դասի այստեղ հայտնվելը միայն նրա պատճառով է որովհետեւ ժամանակի ընթացքում իմ տեստ հանձնելուց Microsoft-ի ժամանակ հենց իմ հարցնում ես այստեղ ներկայացել։ Ինչ ընկել էր եւ ես քան որքան գիտեմ ես խալվել եմ, որովհետեւ Վանդականիշի 0-ի պատմությունը լավ չէ, այսպես ասած, անգիր արել։ Տեսնում եք Microsoft-ի տեխնոլոգիաներից մեկը, որ եթե դուք սիմվոլ չգիտեք, ապա կարող է եւ տեստում դժվարություննակ։ Դա ճշմարտություն, բայց ավելի խելացի ban ասեմ։ Եթե դուք մի քիչ կարքի ասած ստեղծագործող է եւ 5 հարց հատված եւ այդ 5 հարցի կոմբինացիայուն պետք է ոչ անգիրյարած, ասենք դժվար անգիր լինող տեխնոլոգիա է, 80-ը ասի, եւ ուզում եք ներկայացնենք, ինքը լուսվող է։ Եթե մի անգամ վրայով աացել եք, որտեւ այնտեղ դաժան չեն, այնտեղ այնպես է, որ եթե մի անգամ գոնե փորձ արկել եք, կամ շատ փորձունեք, հաստատ խնդիրը լուսող եք։ Իմ տեստերում նույնպես այդպես է, ավելի շուտ outdark.com-ի իմ տեստերում եւ գնան առաջ, ինչ չե վանդականիջ եւ ինչ չե 0 պայմանավորվենք, որ եթե դատարկ տարածեք լրացնում, ապա vandakanish-ը կարող այդ է այդտեղ դնել thief vandakanish-ի փոխանեն, բայց դատարկ տարածքը նայev համարվում 0-ն։ Այսինքն ի՞նչ է նշանակում 0-ն եւ vandakanish-ը թույլատրում է փոփոխականը այդտեղ տեղադրել։ Այդ ի՞նչ ֆորմատ գույություն ունի եւ եթե ես, ասենք, այս մեկը գրված է, որ C# 7 standard-ով, C standard-ով է գրված, այսինքն այս փոփոխականը պետք է դնել այս 0-ի փոխարեն ոչ թե սա 0-ը, այլ 0-ը փոփոխական է։ Ենթադրենք հաջորդ այս փոփոխականը ելիստեղ պետքանի, սա ստանդարտ է կոճվում C++-ը մեր առաջի դասերում են եղել եւ առավել եւս C# 7-ը, որը որ ես վերևի օրինակներում ձեզ ցույց տվեցի դոլարի նշանով։ Ինչևիցե։ Այսպեսո։ Սա տալիս է այսպիսի արտահայտություն, եկեք իրեն տեսնենք։ Տեսեք, այսպիսի արտահայտություն է տալիս, ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ ես 23-ը Ամբողջ մասը կդնեմ իմ կետից ամբողջ մասը կ23-ը կտեղավորվի վանդականիշների փոխարեն, եթե այստեղ 0 լինել, նույնպես նա տեղը կդներ, եւ 6-ը կդնենք վանդականիշի փոխարեն, բայց 0-ները ապա արդեն ինքը ցույցアドրում է Ահա vandakanish-ի եւ 0-ի տարբերությունը ինչո՞ւն է, որ եթե ես ա, այստեղ vandakanish դնեմ, այս զրոները ես այլ չեմ տեսնի։ Հիմա մենք դա կփորձենք։ Ինչևիցե, q-ից ծախ 23-ը դրեց vandakanishների փոխարեն եւ շարունակեց իմ թիվը, կարեւոր չի։ Եվ q-ից աճ 6-ը դրեց էլի թույլատրված vandakanish-ի փոխարեն, զրոները նույնպես թույլատրեց։ Հիմա ենթադրենք ես այստեղ 23-ը եթե ես դրելեմ, այստեղ 0 եմ դնում։ Նույն արտահայտությունը կլինի, որտեղ զրոն եւ հանդականիշը բացարձակ նույնն են։ Այսինքն, եթե զ 6-ը տեղավորեց այս զրոյի փոխարեն, բայց այս զրոները ես չէի թույլատրել 23-ը դեպի զա։ Ինչն է հետաքրքիր։ Հիմա եթե ադրենք, ես ես օրինակի վրա ցույց ադրեմ, գուցե ներքի օրինակի հենց դա է գտնվում։ Եթե ես այստեղ դնեմ հանդականիշներ, ապա ինքը այդ վերջի 2 զրոն ինքը ցույց չի տա։ Խնդրեմ, այս վերջի 2 զրոն չկա։ Խնդրեմ, այստեղ չկա։ Այսինքն ապացույց, որ վանդականիշը, եթե նրա տեղը թիվ չդրած ինքը հետքում է եւ գոյություն ունի, այսինքն ինքը դատարկ սիմվոլ է, 0-ի դեպքում 0-ն պարտադիր դրվում է, ելի հետքվող, ելի որպես ոչինչ, որտեղ կոտրակի դեպի աչ 0-ն ելի ոչ մի բանն է։ Շատ լավ։ Մենք ոսի այդ օինակը շարունակենք 23, հաջորդ խնդիրը։ 23-ը դնում եմ այստեղ։ 3-ը կդնի 0-ի փոխարեն երկուսը կդրի մի վանդականիշի փոխարեն եւ մնացած զրոները այստեղ էլ չի դրի, որտեվ դատարկ սիմվոլներ են, ոչինչ չի դնում։ Խնդրեմ, եւ երրորդը 23 եթե դնեմ այս կարգով, ապա երկու զրոն կդնի, որտեվ զրոյի եւ վանդականիշի այդպիսի հարաբերություն։ Ինչևիցե իմ դառը փորձնեմ այստեղ ներկայացնել, որը որ յենթադրաբար, որ, որ, որ այդքան կրթված լինելով եւ այդքան պատրաստ լինելով յենթադրենք տեստում կայսպիսի այս դաժան սիմվոլ հասկանալու տեխնոլոգիաներ։ Մի անգամ դուք կքatariեք իմ տեստերը եւ ընդհանրապես Microsoft-ի տեստերը կարող եք հասնել abd.com-ի տեստերի մասներ իմ տեստերը, որը որ չի կրկնվում ոչ մի տեղ, նրանք անհատացված են եւ բացարձակ երբեք չի կիրառվում այլ ֆիրմաների հետ կամ այլ տեղերում։ Միջևից է։ Մենք սա մորանանք կամ աշխատացնենք նոր մորանանք ընտրեմ, ահա 23.023, հերացեք։ Շնորհակալություն ենք հայտնում։ Մենք շնորհակալություն ենք հայտնում նաև այս երկու փորփոխականներին, եւ եւս մի գերեզիգման, որը որ ֆորմատով ես իրենց պետք է ցույց տամ։ Մեկ date time-ի քիչ առաջ անցանք, ահա գերեզիգ մի հատ համակարգ է, որը գտնում է using system-այով Date time-ը դա կարող եք եւ ստանալ ժամանակը եւ օրը եւ շաբաթը եւ կարող եք ժամացույցը ստանալ հենց հիմա, որը մեզ շատ-շատ պետք է գալիս այս երկուսի տարբերություններով միշտ ծրագրի արագություն ենք մենք ճապքում։ Date time format։ Խնդրեմ։ String date time format, date time-ի ինչա գալիս։ Ուրեմն եթե DM գրում, ինք այսպես է ցույց տալիս։ Եթե մեծատար DM գրում, ինք այս ֆորմատով է ցույց տալիս դե տեն իմ դեթա թայմն է հենց հիմա դեթա թայմը իմ համակարճից գցե վերցրել եմ եւ այստեղ եմ այսօր parza այս վարքան ինքը ուրիշ բան ցույց կտա այսինքն եթե վերցնենք հիմա իմ control f-ing-ը եւ սա parza որ ինչ որ ես ուղղել եմ այստեղ ուրիշ թիվա այստեղ լրի ուրիշ թիվա which dia գրած էղ գրածա ֆրեդի եւ այլ հենց հիմա մենք ֆրեդիի տակ ենք ուր փաթը շափատից շուտ եկավ խնդրեմ գնանք առաջ թին ժամացույցն է մեծատարթիլ էլի ժամացույց է ուրեմն դեն դատաներ ցույց տալիս ոնց որ մենք լսել ենք թին ժամացույցն է ցույց տալիս խնդրեմ հանենք չենք աշխատացնի եւ ջին չգիտենք ինչա այս ֆորմատով է ցույց տալիս այսինքն ամեն ինչ եւ ժամացույցը եւ դատան այսինքն 4-ը 1/3 եւ այլն ամիս եւ յուն դա գրիմիչի ժամանակն է այստեղի մոտ նույնիսկ գրածա գրիմիչ դեс այտ էլեկտրանայ կտեսնեք որ դա գա գրիչի ժամանակն է այսպիսի ստանդարտով ահա ամեն ինչ գրելու տեխնոլոգիայով ես օղակի հարգանք մատուցեմ համակարգչին որ ծրագիրը աշխատող է եւ այդ նույն ինչ որիս ասեղ նշեցի ընտրեմ ինքը գրիմիչի գրում բայց այսպիսի ստանդարտով կցուսադրի ստեացյուն ենք ասում այս մասին, գրիմիչի հետ միասին եւ դեթեն թողնում ենք, որտե՞մ էս պետք ա գալու եւ վերջինը ամենահետաքրքրություններից մեկը, մենք ֆորմատ ունենք նաեւ M, H եւ S։ Ինչ է նշանակում։ Ուրեմն կա M մեծատառ, m փոքրատառ, M-ը մեծատառով դա ամիսն ա, m-ը փոքրատառով դա օպեննա, S-ը վարկյանն ա, H-ն h2-ը դա գալիս ա, ուրեմն ժամը և 3 եր, հատ, 2 հատ, 4 հատ եւ 3 հատ համակարգով մեզ տալիս է կարճ ասած death timer-ը։ Ինչա երևում այստեղ ու դրանով մենք կվերջացնենք։ Եթե այսպիսի գործողություն ա գրած, ապա գրում ա ժամը, խնդրեմ, h-ը, ժամը, խնդրեմ, m-ը, րոպեն եւ s-ը, վայրկյանը։ Ես կի գետերի ես եմ դրել པարզա, դա ինքը չի դնում միանշանակ, գիծը ես եմ դրել པարզա։ 2m-ով նշանակում ա որ կարճ գերման ամիսն է, եւ 4at y-ը ցույց տալիս որ երկար դեվանա, տարեթիվն ահս ցույց տալիս։ Շատ լավ։ Երկրորդը մենք վերցանենք Եգյորթի վերցանման ժամանակ էլի եմ նշում, որ ա, այդ date-ը դրվում է C-ա նմանագրված այս զրոյի տեղը, զրոն ոչ մի բան չի նշանակում, եւ գնամ առաջ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ M-ի մեծատար փոքրատարի հարց կա, մնացածը դրա կարիքը չունի։ 3-ի դեպքում իմ կարճ ասած ամիսը 3 տարանոց կլնի, 4-ի դեպքում ինքը կլնի full։ Եվ ինչն է հետաքրքիր, որ եթե 2-ի դեպքում y-ըենք հայտարարում Ինքը կլինի տարեթիվը կարճ, եթե 3 է կամ 4 է, իր տարեթիվը կլինի երկար։ Մի անգամ փորձում եք ու իրեն մորանում, 5 օրենք ունեմ, լավություն արե եւ քցեք ջուրը, ուշ թե շուտ ինքը դուրս կգա։ Ահա, մեր կրթության մեջ այսպիսի բան կա։ Մի անգամ հասկացեք, մի անգամ եթե սա նույնիսկ հասարակ է, որը ավանցեք ու մորացեք իրան։ Ինքը ուշ թե շուտ դա կերևա որպես գաղափար։ Իսկ եթե ձեզ պետք ա, որ է որևէ թեստ անցնել՝ լիվաց մանդրունքները, դուք պետք է անգիրանեք դրա կարիքը չկա։ Մի անգամ փորձում եք եւ այդյուրը կցած արդյունքը ձեզ հաջողություն կբերի նորմով, որ դուք կարող եք հագիշտ պատասխանել այն հարցերին, որոնք որ կնգնեն։ Բարզ է, եթե դուք չեք կորակավորվում քննության ձևով ուհակի սրա մասին խոսալի մաս չունի։ Դու գորևետից վերցնում եք եւ դա կատարում։ Ինչևիցե ամփոփեցինք եւ մենք string builder-ով եւ մොරացած ֆորմատը միասին միացնելով ես փորձեցի վերչացնել տողերի մասը որպես առանձին մի երկար թեմա։ Շնորհակալություն։ կհանդիպենք հաջորդ դասերին, որոնց որ շարունակում ենք մեր դասընթացի թեմաները։ Խնդրեմ, men-ը եւ aisle-ը system.